Ինչպես 1990-ականներին, ինչպես դարեր ի վեր, 2020-ի պատերազմի ժամանակ ևս երբ վտանգվեց հող հայրենին, շատ ուսուցիչներ գրչի փոխարեն զենք վերցրեցին։ Շատ էին դեպքերը, երբ ուսուցիչն ու նախկին աշակերտը հանդիպում էին խրամատում։ 2020 թվականի աշնանային պատերազմը մեզանից խլեց ոչ միայն մեր լավագույն սաներին, այլ նաև մեր շարքերում մեզ հետ աշխատող տասնյակ մանկավարժների։ Ընդհանուր հանրակրթական դպրոցներից 24-ով, որից 14-ը զուտ մանկավարժներ, ովքեր դասամատյան էին վերցնում օգնում դասարան։ Մեկ գերի ունենք, 4 անհայտ կորած, 24 վիրավոր։ 44 օր տասնյակ ուսուցիչներ խրամատում էին ուսուցանում այն, ինչը տարիներ շարունակ դասասենյակներում էին սովորեցնում իրենց աշակերտներին։ Ինչպես դասարանում, այնպես էլ խրամատում մնացին իրենց բարձրության վրա։ Ոմանք էլ վերջին դասը խրամատում անցկացրեցին, և ոչ դպրոցում։ Նրանք ոչ միայն ռազմիդաշտում իրենց օրինակով կարողացան ապացուցել, որ ամենից վերդը հայրենիքն է և հայրենական արժեքները, այլ նաև նրանցից հետո թողեցին մեծագույն պատգամ՝ սովորել ու սովորեցնելով սեփական օրինակով շարունակել ապրել։ Իրենց վերջին դասը ուսուցիչները հանձնեցին բացառիկ։ Իրոք միշտ խոսում էին դասարան մտնելու ժամանակ, ինչ սխրագործություններ են արել մեր պապերը, մեր հերոսները, բայց այդ օրերին նրանք իրենց կյանքի գնով ցույց տվեցին, որն է իսկական հարինասիրությունը։ Աշակերտները վստահեցնում են, իրենց ուսուցիչների դերը երբեք չեն մոռանալու։ Նախնական զինվորական պատրաստություն առարկայից անգամ մի քանի դասաժամը բավական էր, որպեսզի աշակերտները կարողանային սերտել այն պատգամը, որը ողջ կյանքի համար է։ Ոչ միայն Ստեփանակերտից, այլ նաև տարբեր շրջաններից ուսուցիչները զինվորագրվեցին և պայքարեցին մեր երկրի համար, սա ցույց է տալիս մեր ուսուցիչների հայրենասեր լինելու։ Նրանք իրենց աշակերտների կողքին էին միշտ և պատրաստ են պայքարել հայրենիքի համար։ Նրանցից որոշները չնայած ֆիզիկապես ներկա չեն, բայց մենք միշտ պետք է հիշենք նրանց և հարգենք նրանց հիշատակը։ Զոհված ուսուցիչներից շատերը զինղեկներ էին։ Արդեն հերթական հոկտեմբերի 5-ն է։ Ուսուցչի օրը նաև նրանց հիշատակի օրն է։ Մաղթում եմ անամփ երկինք դասավանդել մեր երեխաներին հոգով, սրտով, նվիրումով։ Եվ ես խոնարհվում եմ մեր բոլոր նահատակների առջև, որովհետև նրանք կատարել են անհնարինը։ Վեհանուշ Հովսեփյան, Դավիթ Հակոբյան, օր լրատվական։